Հաջորդ ուղղությունը, որը ընկերությունը սպասարկման որակի նուվող ներդրումների հաշվին իր ներդրումները ուղել է ավելի արագ առևտրային հաշվառման համակարգի բարելավմանը, սա եղել է ընկերության կողմից ընտրված քաղաքականություն, որի արդյունքում իհարկե սպասարկման որակը որոշ չափով չի բարելավել, բայց սրա արդյունքում էլ ունենք, որ այսօր եթե մենք սակագնում ներառել ենք 7.5% կորուստ, հաստացի կորուստներն արդեն 6.5% են, դա իր դրական ազդեցությունն ունենում ընդհանուր սակագների վրա։ Ինչ ենք իրականացրել այս խնդիրը լուծելու համար, որովհետև ենթակառուցվածքների մեր կարծիքով ամենամեծ խնդիր է, որ այսօր ունենք հոսանքի անջատումների եւ հաճախակի անջատումների, որը համակարգի մաշվածությունն է եւ փաստորեն ռեսուրսները, որոնք ուղղվում են այդ ուղղությանը, որոշակի նվազել են, քանի որ կանխատեսվող նոր սպառողների միացումներն են շատացել։ Ինչը արվել այս ուղղությամբ վերջ վերջի 2 տարիներում մոտ 3 միջոցառում է իրականացվել, այստեղ ներկայացված է 24-34 թվականի արդեն ներդրումային ծրագիրը, եթե տեսնեք սպասարկման որակի ուղղող ներդրումները եւս 120 միլիարդ դեռևս պետք է իրականացվի։ Սա վերել եմ նրա համար, որը հետագա առաջարկներում կարող է խնդիր դրվի, օրինակ ավելի արագ սպասարկման որակի ցուցանիշների բարելավման եւ այս ներդրումային գրաֆիկների շարժը կարելի է փոխել եւ ավելի արագ կամ ավելի մեծ ծավալի ներդրումներ ուղղել այս ուղությամբ, բայց ամեն որոշում կհասնելը պետք է նաեւ որոշակի հավասարակ շրված լինի, որտեղ ցանկացած տիպի ներդրման նաև ավելացում պետք է հասկանանք որոշակի ազդեցություն ունենալու սակագնային մարժայի վրա։ Ես մեր ներկայացնեմ ձեռնարկված միջոցառումները, հետո վերադառնանք այդ սայքին։ Պարոն Բաղրամյան, ձեզ որքան ժամանակա դեռ հարկավոր? 5 րոպե։ 5 րոպե, շատ լավ։ Հետո կանցնենք 7 րոպե։ Երեք հիմնական միջոցառում է արվել, այս նախ վերանայվել են միացման վճարները։ Դա իհարկե այդքան էլ չողջունված որոշում էր մեր կողմից, բայց մենք համարում ենք դա շատ ճիշտ եւ նույնիսկ ուշացած որոշում։ Նոր միացման վճարները էականորեն թանկացվեցին եւ բերվեցին այն շուկայական ներկայիս գներին, որոնք այսօր կան, այսինքն միացման վճարները 16 թվականին եւ 17 թվականին, երբ որ սահմանվում էին, նրանք այն տրամաբանությամբ էին սահմանվել, որ նոր միացողները իրենց վճարներով պետք է գրեթե զրոյացնեին ընկերության կողմից իրականացվող ներդրումները, եւ դա պետք է բերեր նրան, որ նոր միացող սպառողները պետք է խնդիր չստեղծեն գոյություն ունեցող սպառողների համար, այսինքն գոյություն ունեցող սպառողները չպետք է իրանց սակագներով փոխհատուցեն նոր միացողների համար։ Այս իրավիճակը բավականին աղավաղվել էր վերջի 16-ից մինչև 19-20 թվականները, եւ եթե մի թիվ ասեմ, որը շատ բնորոշիչ է այդ առումով, եթե 16-17 թվականներին նոր միացողների վճարները, երբ որ գանձվում են եւ սակագին չի ներառվում, կատարված ներդրումները ազդում են սակագնի վրա ընդամենը 0.007 դրամով։ Վերջի տարիներին, երբ որ մենք բարձրացրեցինք 22 թվականին միացման վճարները, այդ թիվն արդեն դարձել էր 0.27 դրամ սակագնի վրա ազդեցություն, այսինքն դա ինչ է նշանակում, որ մենք գոյություն ունեցող բոլոր բաժանորդներով որոշակիորեն փոխհատուցում էինք սակագնի տեսքով նոր միացողներին, այսինքն կառուցապատող շենքերին, նոր միացող գործարաններին։ Այս իրավիճակը ուղղվեց, որը պետք է ստեղծի համապատասխան միջոցներ այդ նոր միացողներից այդ գումարները սպասարկման որակին ուղղելու։ Ընդ որում այս միջոցառումների ժամանակ նաև քննարկվեց եւ 3 մեգավատը գերազանցող բազմամբնակարան շենքերի եւ թաղամասերի միացման գործընթացը ընդհանրապես ազատականացվեց, այսինքն նոր միացողները իրենք կարող են ինքնուրույն միացնել, եւ որոշակի քննարկումների արդյունքում մարզերում բազմամբնակարան շենքերի միացումները որոշակի ավելի մոտ 30% ավելի ցածր գներով սահմանվեց։ Հաջորդ քայլը, որ ուղղվել է սպասարկման որակի ներդրումները նոր պատշաճ մակարդակին բերելու համար, դա սակագնային մարժայի հաշվարկում դեռևս 16 թվականին, երբ որ մեթոդիկան սահմանվել է,
կա համապատասխան սահմանափակում ներդրումների, որը պետք է կառավարեր ներդրումների ծավալները եւ սակագնային մարժայի վրա ազդեցությունը ավելի քիչ լիներ։ Այդ ներդրումների շեմն արդեն հասել է ընկերությունը, քանի որ միացման վճարների մոտ ուղղող ներդրումները բավական մեծ են եղել։ Այս ներդրումների ծավալի նկատմամբ սահմանափակումը կիրառելիս միացման վճարներին ուղղող ներդրումները այդ սահմանափակումից դուրս են բերվել, այսինքն սա նույնպես որոշակի գումարները առաջացնելու ընդհանուր ներդրումային պոտենցիալի մեջ այդ ուղղությամբ ներդրումներն ավելացնելու համար։ Եվ ևս մեկ միջոցառում արվել 1 տարի ժամկետով, որը լրանում այս տարվա նոյեմբերին, երկարաձգվել են նոր սպառողների միացման ժամկետները, որը համապատասխան ռեսուրս պետք է առաջացներ ընկերության մոտ։ Այդ աշխատանքներին սպասարկման որակի աշխատանքներին ուղղելու համար։ Ինչ արվել մենեջմենտի որոշակի զգոնությունը բարձրացնելու եւ ընկերության ավելի արագ այդ վթարներին արձագանքելու եւ վերացնելու ոնց որ մոտիվ առաջացնելու համար։ Նախ ներկայացնեմ գործող պատասխանատվության միջոցները։ Առաջինը դա վթարի վերականգնման ժամկա սահմանված, քաղաքային համայնքներում 4 ժամ, գյուղական համայնքներում 8 ժամ, եթե այդ ժամից ավել վթարը չի վերականգնվում, ապա համապատասխան տույժը ավտոմատ պետք է գեներացնի ընկերությունը եւ փոխանցի բաժանորդների հաջորդ ամսվա կանխավճար։ Կա նաեւ մեկ ցուցանիշ՝ տարեկան գումարային տևողություն, այսինքն քաղաքային համայնքներում չպետք է գերազանցի 10 ժամ, գյուղական համայնքներում 24 ժամ։ Սա գործող պատասխանատվության միջոցներն են։ Կա նաև համապատասխան գործող պատասխանատվության միջոցներ առևտրային հաշվարկի սարքի տեղակայման եւ փոխարինման, ընթացակարգերի խախտման, առևտրային հաշվարկի սարքի ստուգաչափման ընթացակարգերի եւ կանոններով սահմանված ծանոթությունների ուշացման համար։ 23 թվականի ընթացքում այս միջոցառումների արդյունքում դա էներգետիկայի մասին օրենքով այն ընկերության նկատմամբ կիրառվել է 1 նախազգուշացում որպես պատասխանատվության միջոց, 3 տուգանքա կիրառվել ընդհանուր 50 միլիոն դրամ, սա այն պատասխանատվության միջոցներն են, երբ որ ընկերությունը խախտում է լիցենզիայի պայմանները եւ մենք վարույթի արդյունքում ենք իրականացնում, եւ երկրորդ կետով ներկայացված են շուկայի կանոնների համաձայն ավտոմատ կերպով բաժանորդներին վճարված տուգանքները, 23 թվականի արդյունքներով 68,000 բաժանորդի վճարվել է 116 միլիոն դրամ։ Հիմնականում դա արդյունք է նրա, որ այդ բաժանորդների մոտ, օրինակ, անջատումը 4 ժամից ավել է տևել եւ ավտոմատ այդ տուգանքը գեներացվել է։ 24 թվականի 8 ամիսներին արդեն այդ գումարը կազմում է մոտ 152 միլիոն դրամ, սա արդեն վկայում է նրա մասին, որ անջատումներն ավելի շատացել են։ Եվ կարճ ներկայացնեմ, ինչ նախատեսվող միջոցառումներ ենք նաև նախատեսում, սա իհարկե դեռևս պետք է քննարկվի տարածքային կառավարման նախարարության եւ կառավարության հետ։ Աշխատակիցների թվականակի ավելացման խնդիր ենք տնում, ոչ թե ավելացնել, մի քիչ կարող է ստեղ լավ չի գրված, կա ֆինանսական ցուցանիշ, որ ընկերությունը պարտավոր է կրճատել աշխատողներին, եւ հաջորդ ցուցանիշը դա մոտ 300 աշխատակցի կրճատումն է։ Բայց ինչն է խնդիրը, եթե արդեն մենք գրեթե տեսուչների կրճատումները ավարտել ենք ընկերությունը եւ 16 թվականին ունեցել ենք երկու թիվը, նշեմ, 1 միլիոն բաժանորդ, 23 թվականին այդ թիվը պետք է կազմեր ըստ նախատեսվողս ներդրումային ծրագրի 1 միլիոն 61,000 բաժանորդ, բայց այսօր փաստացի ունենք 1 միլիոն 116,000, այսինքն 54,000 բաժանորդ, սա նաեւ այն միացման վճարների խնդիրն է, որ ավելի շատ է ներդրում արվել, այսինքն 54,500 բաժանորդ ավելի շատ է միացել, քան նախատեսված էր այս 7 տարիների ընթացքում, որը հիմնականում եղել է 19-ից 23 թվականի ընթացքում։ Ինչ է տեղ ունենում, երբ որ ավտոմատ են ֆինանսական առաջարկներով ընկերությունը պետք է կրճատի աշխատողներ, խնդիրը առաջանում, որ այս 54,000 նոր բաժանորդների սպասարկման համար առնվազն անհրաժեշտ են նոր վթարավերականգնողական բրիգադներ, անհրաժեշտ են համապատասխան հերթապաններ, եւ մենք քննարկման առարկա ենք ուզում դարձնել, որ բաժանորդներին համապատասխանորեն այդ աշխատողների թվականակի կրճատման պահանջը հանվի։ Սպասարկման որակի ցուցանիշների բարելավման
ուղղությամբ իրականացվող ներդրումների վրա նույնպես կա սահմանափակում։ Սա պետք է շատ ավելի խորը քննարկվի, դա կա առաջարկ, որը ավելի խորը քննարկում է պահանջում, որտեղ եթե այս սահմանափակումը հանում ենք, ինքը ոնց որ ասած երկու կողմ ունի, այդ սահմանափակմանը զուգահեռ մեծ ներդրումների իրականացումը ուղղակիորեն ազդելու են սակագնային մարժեի վրա, դրա համար սա ավելի խորը քննարկման կարիք ունի, բայց սա նույնպես ամենաարագ միջոցն է ենթակառուցվածքներն ավելի լավ կամ ավելի արագ վերականգնելու համար։ Եվ մյուս կարծում եմ լավ ստացված քննարկման արդյունքներում միջոցը, որ ուզում ենք նաև կիրառել ամբողջ հանրապետությունում, դա Երևանի կենտրոնի օրինակն է, այսօրվա ներդրումային ծրագրում, եթե այս ներդրումային ծրագրում առաջի երկու տարիներում 24-25 թվականի սպասարկման որակի ցուցանիշներում կոնկրետ նախատեսված է 63 միլիարդի ներդրում, որը ուղղվելու է, դրանք ծրագրային ներդրումներ են կոչվում, այս սխեման եթե տեսնեք, սպասարկման որակի ուղղող ցուցանիշները երկու մասից են բաղկացած, դրանք այն աշխատանքներն են, կապուտը, որ ընկերությունը իրականացնում է ենթակառուցվածքի բարելավման համար, կարմիրով նշված ներդրումները հիմնականում ձևավորվում են այն բողոքների արդյունքում, որը ստանում է հանձնաժողովը, դրանք հասցեական ներդրումներ են, այսինքն այն հատվածներում, որտեղ շատ ավելի բողոքներ ենք ստանում, եւ դա հիմնականում կախված ալում ենթակառուցվածքի վատ վիճակի հետ, այդպես հասցեական ներդրումներ ենք հաստատում, որ ընկերությունը պետք է իրականացնի։ Հիմա այս աշխատանքը շատ ավելի գլոբալացվել է 24-25-ին եւ նախատեսված է 63 միլիարդով ամբողջական վերազինումը լինելու Երևանի փոքր կենտրոնի, այսինքն փոխվելու են բոլոր տրանսֆորմատորները, բոլոր էլեկտրահորդման լարերը եւ գրեթե 100%-անոց արդյունքի ենք հասնելու եւ լարման շեղման այդ հաճախականության եւ տևողությունը պետք է առնվազն բացառվի։ Նման պրակտիկա ենք առաջարկում նախարարության հետ քննարկել մարզպետարանների եւ համայնքների հետ վերհանել ամենախնդրահարույց համայնքները եւ այդ հասցեական ներդրումները իրականացնել ամբողջական վերակառուցման արդյունքում։ Օրինակ շատ բողոքներ ունենք Վաղարշապատ համայնքից, վերլուծենք, եթե մարզպետարաններով ամենա խնդրահարույց հատվածն է, ապա այս սպասարկման որակի մի ներդրման մեծ ծավալ ուղենք ոչ թե ինչ-որ տեղային փողոցների ու հարց ստուծել, այլ ամբողջական այդ համայնքի վերակառուցումը անենք, ավարտենք, սենց առաջարկենք նախատեսում նաև անել։ Եվ վերջի սլայդը, ինչ է նախատեսվում պատասխանատվության միջոցների խստացման առումով, վերջի վերլուծությունների արդյունքները ցույց են տալիս, որ միայն վթարի վերականգնման այդ ժամանակի հետ կապված ուղղանկի կիրառումը բավարար չէ, եւ սա ստեղծել է մի հատ իրավիճակ, որ բաժանորդները շատ լինում է դեպքեր, որ շատ հաճախ անջատվում են, այդ 4 ժամը չի էլ գերազանցվում, ամսվա մեջ կարող են անջատվել 10-15-20 անգամ, 20 րոպեով, 30 րոպեով, մի ժամով, այս գործիքակազմը նույնպես ներդրվում է, այսինքն դրվում է նվազագույն քանակ ամսական անջատման համար, եթե այդ քանակը գերազանցվեց, ապա ընկերությունը պետք է համապատասխան էլի ավտոմատ կերպով բաժանորդին տուգանք վճարի։ Էլեկտրամատակարման վթարային երկրորդ կետով ընդհատման սահմանված տևողությունը, եթե կրկնակի գերազանցվում, ապա տուգանքի մեծությունը 2500-ից դառնում է 3500 գրամ, ընդ որում այս երկու կետերը արդեն ընդունված են, որ հունվարի 1-ից ուժի մեջ են մտնելու, հունվարի 1-ը վերցված է զուտ հետագայում հաշվառումը ավելի հստակ իրականացնելու եւ վերահսկողություն ապահովելու համար, ինչպես նաեւ այս պահին քննարկվում է եւ արդեն համապատասխան շրջանառության դրված երկրորդ կետը, որ եթե 1 տարվա ընթացքում կրկնվում է էլեկտրաէներգիայի նվազագույն չափի վթարի վերականգնման ժամկետը 2 անգամ մի բաժանորդի մեջ մոտ եթե կրկնվեց, ապա տուգանքի չափը դառնում է 10,000 դրամ։ Ընդ որում ասեմ, որ 10,000 դրամը դա գրեթե սպարողի, մեր միջին սպարողի 1 ամսվա սպառման ընդամենը ծավալն է։ Այսքան եմ, պարոն Խոնջորյան։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։